My mother said I'm too romantic. She said you're dancing in the movies. I almost started to believe her. Then I saw you and I knew. Maybe it's 'cause I got a little bit older. Maybe it's all that I've been through. I'd like to think it's how you lean on my shoulder, and now I see myself with you. I don't say a word, but still you take my breath, and still the things I know. There you go, saving me from out of the cold. Օրհնյալ Տերը Հիսուս Քրիստոս, ամեն. Հայր մեր, որ երկինք ես Սուրբ Երիցի անունքով եկեցի արքայությունքով, երիցին կանքով, որպես երկինս և երկրի ես հաց մեր հանապազորդ կուր մեզ այսօր, և թողում ես պարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտապանացի և մի տաներս մեզի փորձություն այլ կրկյազ մեզի չարե, զիքոյ արքայություն և զորություն և փառք Հավիդյանս ամեն օրհնյա Քրիստոս Աստված մեր հոգևոր օրհնությամբ. Մատանիքս այսի, որոս գեցյալ սա մի իշխեսց է մեր ձենալ, իսա չարաղան դիված կամ կախարդած, այլ ամրացյալ զորությամ Սուրբ Խաչիկո պրգեսի ամենային որոգայթի սատանայի հասրծ։ Լուր դուստր երտեզի ծանգացար հակավոր գևոքով։ Հացիկ պաստեր պաչով ունի պեսար։ Արյալս ձերն եվայի տվյալի աչնադամա և ասե ադամ։ Այս այժմ ոսկրե ոսկերացի մոց և մարմինի մարնոյի մոս սակոչեսցիկին Աստվածային հրամանով և մեր Սուրբ Հայրապետների կանոններով եկել եք այս Սուրբ եկեղեցին ամուսնանալու ամուսնության Սուրբ օրենքով։ Աստված ձեզ սիրով միաբանության պահի, խորը ծերության հասցնի և անթարան պսակին արժանացնի, բայց տեսեք, որ աշխարհիս վրա կան զանազան փորձություններ, թե հիվանդություն, թե աղքատություն և թե տարբեր նեղություններ։ Մեր աղոթքն է, որ Աստված ձեզ բոլոր փորձություններից հեռու պահի, բայց Աստծո հրամանն այն է, որ դուք երկուսդ մինչև ձեր կյանքի վերջ պարտավոր եք միմյանց օգնական լինել։ Որդյակ ինք հեսա, մինչև ի մահ, տեր ես քո տիկնոջը։ Բարձր։ Երկրորդ անգամ հարցանեմ, մինչև ի մահ, տեր ես քո տիկնոջը։ Եվ երրորդ անգամ, մինչև ի մահ, տեր ես քո տիկնոջը։ Եվ դու դուստր իմ հարց, մինչև ի մահ, հնազանդ ես քո ամուսնուն։ Երկրորդ անգամ հարցանեմ, մինչև ի մահ հնազանդ ես քո ամուսնուն։ Հնազանդ եմ։ Եվ երրորդ անգամ, մինչև ի մահ հնազանդ ես քո ամուսնուն։ Հնազանդ եմ։ Հապոս։ Աստվածի մեջ սոցա, եւ սոքամիս ասանեսցին, օգնեսցե սոս Աստվածի վաղորդելի մինչև վաղորդակ։ Animal.
ընտանիքս, ծնողներս եւ հարազատներս, ընթովանյաս, եւ պատվական աչի ու քովի խաղաղության, վրկյա, ազատյա, երևելի եւ աներելի ծշնամյա ծանրանավորյա գյուղության խաղաղորելոս հայ եւ ձողքի եւ ձողքի, այժմ եւ միշտ եւ ամիդյանը սաբիների ծամերով never confused. Hey, hey, I'm so used to being used. So I love when you call unexpected, 'cause I hate when the moment's expected. So I'ma care for you, you, you. I'ma care for you, you.
Հրաժան հյուրեր, բարեկամներ, ծնողներ եւ նորապսակներ, այսօր 2020 թվականի օգոստոսի 28-ին համախմբվել ենք ամրագրելու եւս մի ընտանիքի հիմնադրում, որի հենասյունն է հանդիսանում այս գեղեցիկ զույգը։ Հարգելի հյուրեր, Հայաստանի Հանրապետության Ընտանեկան օրենսգրքի համաձայն, Հայաստանի Հանրապետության Արտադրության նախարարության քաղաքացիական կացության ակտերի գրանցման գործակալությունը գրանցում է քաղաքացիներ Նարեկ Լևոնյանի եւ Գանե Պետրոսյանի ամուսնությունը։ Հարգելի հարսնացու եւ փեսացու, եկել է ձեր կյանքի կարևորագույն պահերից մեկը։ Այժմ վկաների ներկայությամբ խնդրում եմ պատասխանել, արդյոք ամուսիններ դառնալու ձեր որոշումը հարաբերած մտածված է, դիտակցված եւ փոխադարձ։ Հարգելի հարսնացու, համաձայն եք արդյոք, որ Նարեկ Լևոնյանը լինի ձեր օրինական ամուսինը։ Այո։ Հարգելի փեսացու, համաձայն եք արդյոք, որ Գանե Պետրոսյանը լինի ձեր օրինական կինը։ Այո։ Սիրելի նորապսակներ, ձեր փոխադարձ համաձայնությունն ինձ իրավունք է վերապահում գրանցել այս ամուսնությունը։ Այժմ խնդրում եմ ստորագրել ամուսնության պետական գրանցումը հավաստող այս փաստաթղթերը։ Առաջնորդվելով Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ ինձ վերապահված լիազորություններով հայտարարում եմ ձեզ օրինական ամուսիններ։ Ձեզ եմ հանձնում ամուսնության պետական գրանցումը հավաստող այս վկայականը, մաղթելով ձեզ սեր, երջանկություն, բարեկեցիկ ընտանեկան կյանք, փոխհամաձայնություն եւ հարգանք։ Շնորհավորում եմ։ Հարգելի հյուրեր, կարող եք մոտենալ եւ շնորհավորել մեր նորապսակներին։ Thank you.
times were rough, I made sure I held you close to me. So call out.